Սուրբ Գրիգոր Լուսավորչի ասած աղոթքը, երբ մեկը որոգայթի մեջ է ընկնում. Օրհնյալ է քո ամբավ մարդասիրությունը, Տեր իմ Հիսուս Քրիստոս, ինչու ես ինձ լքում? Եթե մեղքերի համար դու ես միայն առանց մեղքերի, և քո անունն անուխակալություն և մարդասիրություն է հայտնում, գտա ինձ, քանզի դու ես միայն մարդասեր, փրկիր ինձ մեղքերի մեջ ընկածիս, քանզի դու ես միայն առանց մեղքերի, հանիր ինձ իմ անօրինության տիղմից, որպեսզի հավիտյան չընկղմվեմ, փրկիր ինձ իմ թշնամուց, քանզի ահա առյուծի պես մռնչում է կամենալով կլանել ինձ, արդ Տեր իմ, շողացրու քո փայլատակումները, և կործանիր նրա զորությունը, թող երկնչի և խավարի քո երեսից, քանզի տկար է և անզոր կանգնելու քո և քո սիրողների առջև, տեսնում է քո խաչի նշանի զորությունն ու զարհուրում, և ամաչելով դուրս հալացվում նրանցից, որ կանչում են քեզ, այժմ Տեր, պահպանիր ինձ, և փրկիր, քանզի քեզ ապավինեցի, հանիր նեղությունից իմ անձը, որպեսզի ծածուկ հնարներով ինձ հետ մարտնչող նենգավոր նիսպար չկործանի ինձ, որ խորհուրդների Տեր ես և քննում ես սրտերն ու երիկամները, սրբիր իմ սիրտը և խորհուրդները զազիր ու պիղծ խորհուրդներից, որպեսզի իսպար չկորչեմ հավիտենական կորուստով, որ կարողդ ես ամեն ինչի մեջ ողորմիր ինձ Աստվածին, մեղավոր հոգուս արտասուքի շնորհ տուր, որպեսզի լվանամ մեղքերի բազմությունը փրկվելու անողորմ հրեշտակների ձեռքից, որոնք գեհենի հուրն են գցում ամբարշտին. Երանի թե լայի հանապազ, աղաչելով քեզ Աստված, որպեսզի անարժան չգտնվեմ այն ժամին, որ գալու ես. Չլսեմ ահավոր ձայնը, թե հեռու գնամ մշակատ անօրինության, չգիտեմ որտեղից ես. Բարձրյալ Աստված, միակդ առանց մեղքերի, այն օրը շնորհիր ինձ մեղավորիս քո բազում գթությունը, որպեսզի իմ ծածուկ անօրենությունները չհայտնվեն տեսնող հրեշտակներին ու հրեշտակապետերին, մարգարեներին, առաքյալներին և արդար սուրբերին, փրկիր ինձ ամբարշտիս քո ողորմության շնորհով, ընդունիր ինձ փափուկ դրախտի մեջ կատարյալ արդարների հետ, ընդունիր քո մեղավոր ծառայի աղոթքները քեզ հաճելի դարձած սուրբերի բարեխոսությամբ, Հիսուս Քրիստոս, Տեր մեր, որ օրհնյալ ես խոր և սուրբ հոգու հետ, հավիտյանս հավիտենից, ամեն։